Ղարաբաղում բնակվող 11 անձ տեղափոխվել է Հայաստան, նրանց առողջական վիճակը բավարար է։ Ստոկհոլմի արբիտրաժային տրիբունալն ամբողջությամբ մերժել է ՀԵՑ-ի գործով Կարապետյանների միջնորդության բոլոր պահանջները։ Այլընտրանքային միջանցքը չի նվազեցնում Վրաստանի տարանցման դերը։ Կոբախիձեն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մասին։ Իսպանիան ողջունել է Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացում գրանցված առաջընթացը։ Թուրքիան մեծ նշանակություն է տալիս Իրանում խաղաղությանն ու կայունությանը։ Էրդողանը Փեզեշքիանին։ Թրամփը հետ է կանչել Խաղաղության խորհրդին Կանադային միանալու հրավերը։ BBC։ Եվ Ուկրաինան, և Ռուսաստանը պետք է գնան փոխզիջումների։ Զելենսկի։ Հունվարի 22-ը 2022 թվականից ի վեր ամենածանր օրն էր երկրի էներգահամակարգի համար։ Ուկրաինայի էներգետիկայի նախարար։ Միացյալ Նահանգները դուրս եկավ առողջապահության համաշխարհային կազմակերպությունից։